Սահմանադրությամբ է սահմանված ազգային ժողովի լիազորությունները, կառավարության և գլխավոր շտաբի պետի նշանակում ոչ մի ձև ազգային ժողովի լիազորությունների մեջ ցավոք սրտի միգուցե մցված չի։ Հետևաբար, նույնիսկ եթե մենք շատ ուզենք դա անել, այս օրենքով դա հնարավոր չի լինի անել, և խնդիրը այստեղ ոչ թե դժողքի կամ դրախտի, այլ ընդհանրապես սահմանադրական իրավունքի դաշտից է։ Ինչ վերաբերում է պան Մարուկյան ձեր առաջարկին, ես մանրամասն փորձության անդրադառնալ, բայց փորձեմ պարոն Բոստանջանի հարցի միջոցով ևս մեկ անգամ պատասխանել։ Իհարկե խոսք գնում էր ընդհանուր գնումների մասին, և այդ առումով մենք գնումները իրականացնում ենք գնումների մասին օրենքով։